Թոփ բառեր, որոնք չգիտեմ մարդիկ երբ են օգտագործում։ Դիպչել, դիպչիր։ What the hell is that? Ինչ որ մեկը կա, որ կպնելու փոխարեն ասում է դիպչել։ Ես քեզ դիպչեցի, դու ինձ դիպչեցիր, մենք քեզ դիպչեցինք։ Ես հասկացա, դա անգլերեն բառ ա, դիպչել։ You are a դիպչել, man. You have a deep soul. I know that. Հեռու գնացեք, կդիպչեմ ձեզ։ Եթե այս վիդեոս չլայքեք ու ֆոլո չտաք, ես ձեզ կդիպչեմ։ Երկրորդ բառը՝ աղերս։ Եթե դու օգտագործում ես աղերս բառը, գրի ինձ, որ հասկանամ որտեղ ես այդ բառը դու օգտագործում։ Եթե մի կողմ դնենք, թե ինքը ինչ ա նշանակում, գիտեք ինչ vibe ա տալիս այդ բառը։ Ասեմ որ Prego մեջ է կարա աղերս անունով կոլեկցիա ունենա։ Այ տենց բառ ա ինքը հիմա։ Կներեք ինձ, Prego մեջ, ես ձեր զարդերից ունեմ, ինձ չատե։ Սենց գիտեք ինչ բառ ա, այն որ տուրիստներին տանելու են քաղաքից դուրս, ցույց տան։ This is our old church, աղերս church։ Կներեք, կներեք ինձ։ Կներեք ինձ։ Ո ոչ, աղերս է տեղի ունեցել։ Ես գիտեմ, որ այդ բառը full սխալ եմ հասկացել, բայց դե ինչևէ։